Մեդիահաբը գրում է. Սպիտակ ծովից մինչև ամուրի ափեր տարածվում են ռեկորդային ջերմություն։ Այդ մասին հայտնում է հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոնի ՊՈԱԿ-ի տնօրեն Լևոն Ազիզյանը։ Օրացույցին ձմեռվան սկսվելուց 2 օր առաջ ռեկորդային ջերմությունը պատել է Ռուսաստանի տարածքի նկատելի հատվածը։ Անցած չորեքշաբթի օդի առավելագույն ջերմաշճանի օրական 3 տասնյակից ավելի ռեկորդներ են գրանցվել։ Այսօրվա համար աննախադեպ բարձր ցուցանիշներ են գրանցվել Արխանգելսկի մարզում, Նենեցյան ինքնավար շրջանում, Յամալոն Նենեցյան ինքնավար շրջանում, Կրասնոյարսկի երկնամասում, Խանտի Մանսիկյան ինքնավար շրջանում, Սվերդլովսկի, Տոմսկի և Իրկուտսկի մարզերում, Խակասիայում, Յակուտիայում, Ամուրի մարզում և Խաբարովսկի երկրամասում։ Ամենաբարձր առավելագույնը սահմանվել է Սվերդլովսկի շրջանի Իդվել քաղաքում, որտեղ օդը տաքացել է մինչև 9.2 աստիճան, ինչը 4.6-ով բարձր է 1906 թվականի